Ֆրանսիայի արտգործ նախարարի այցը ռեգիոն իրականում այլ հաշվարկներ եւ նպատակներ ունի, թե որոնք են այդ նպատակները կարադառնան կստեղության։ Բարի օր։ Երևանից մեկնարկել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոնայի ռեգիոնալ այցը։ Նա Երևանից հետո կլինի Բաքվում, իսկ այցը կավարտի Թբիլիսիում։ Ապրիլին ծրագրում եմ մեկնել Բաքու եւ Երևան, որպեսզի այս ուղերձը փոխանցեմ եւ հիշեցնեմ քաղաքական լուծման անհրաժեշտության մասին։ Հիշեցնեմ նախև առաջ կրակի դադարեցման անհրաժեշտության մասին։ Փարիզի հետաքրքրության առարկան զուտ հայ-ադրբեջանական խնդիրը եւ Ղարաբաղյան հակամարտությունը չեն, այլ Կովկաս ամբողջությամբ։ Կովկասի հանդեպ Ֆրանսիայի ուշադրությունը տեղավորվում է նաեւ Փարիզի ավելի լայն աշխարհակաղակական խնդիրների համատեքստում՝ պահպանել առանցքային խաղացողի կարգավիճակը աշխարհակարգային վերափոխումների ներկայիս բարդ ու թեժ փուլում։ Ֆրանսիայի արտգործ նախարարը Կովկասը ժամանում փաստացի այն բանից հետո, երբ Հայաստանի արտգործ նախարարությունում տեղի ունեցել Հայաստան-Իրան-Հնդկաստան արտգործ նախարարությունների մակարդակով առաջին երակոմ քաղաքական խորհրդակցությունը։ Իսկ հիշեցնենք, Մակրոնին վերջերս Պեկին այցի ընթացքում ուղեկցած հենց Կատրին Կոլոնան Չինաստանում հանդիպել էր այդ երկրում գտնվող Իրանի արտգործնախարար Աբդոլլահյանի հետ։ Այսպիսով պատկերը որոշակի առումով ամբողջանում է Կոլոնայի ռեգիոնալ հետաքրքրությունների մասին։ Անմիջականորեն հայ-ադրբեջանական հարցում Փարիզի գործուն ազդեցության առումով Կոլոնայի ռեգիոնալ այցից սպասում ունենալ թերևս չարժե, այն պարզ պատճառով, որ Ֆրանսիան այդ առումով չունի ինքնուրույն մեծ ազդեցության որևէ էական հնարավորություն եւ ըստ ամենայնի, այդ իմաստով Կատրին Կոլոնան կփորձի լուծել ընդամենը Ֆրանսիայի մասին հիշեցնելու խնդիրը։ Խաղաղություն աշխարհին։